Համեմատություն սիրող Հայաստանի իշխանությանը բերեմ օրինակ Չինաստանից։ Այդ երկրում 34 միլիոն դոլար յուրացնելու համար Պաշտոնյան դատապարտվեց մահապատժի։ Հիմնականում օգնել էր անհատներին եւ ընկերություններին գնումներում շահել, հող գնել, բիզնես վարել, ազատվել հարկերից, այսինքն սովորական բան Հայաստանի համար։ Բայց արի ու տես, որ Չինաստանի նախագահը ասաց չէ, չի լինի, մենք զրո հանդուրժողականություն ենք որդեգրել կոռուպցիայի հետ։ Մի այդքան էլ Հայաստանի կառավարությունն է հայտարարել անհանդուրժողականություն կոռուպցիայի հետ, բայց Չինաստանի այդ պաշտոնյայի մսխած գումարի կրկնակին մեզ մոտ մսխվեց մենակ անիվ հիմնադրամով։ Մահապատիժ, ինչ եք ասում, մեղադրյալ անգամ չկա։ Տեսնես բարեկամ, Չինաստանը տեղյակ է, որ նման գործերով մեզ մոտ մեղադրյալներ սովորաբար չեն լինում, եթե մանավանդ տակը կա ՔՊԱ-կան։ Մի օրինակ էլ բերենք մեր հարևան բարեկամ Իրանից։ Այս տարվա ապրիլին շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ։ Իրանի նախագահը պաշտոնանկարեց փոխնախագահին Նովրուզի ժամանակ կատարած շռայլ անձնական ճամփորդության համար։ Պետբյուջե հաշվին չէր եղել։ Ուղղակի նախագահը ասաց. «Այն տնտեսական դժվարությունները, որի մեջ ապրում է հանրությունը, պաշտոնյաների շռայլ ճամփորդությունները, նույնիսկ եթե դրանք հոգացել են անձնական եկամտով, արդարացված չեն»։ Շատ ուշագրավ լուր է սա Հայաստանի տուրիստ պաշտոնյաների համար, որոնք աղքատության բարձր մակարդակ ունեցող մեր երկրից գործուղման են գնում ոչ միայն խմբով, ոչ միայն պետբյուջեի հաշվին, ոչ միայն շքեղ հյուրանոցներում, այլև արտաքին պարտքով։